Առաջին անգամ, որ դրեցի մանանալ, ջել մտնոլորդ, ժպիտներ, լուսավոր դեմքեր, ու իրոք դու մտնում ես այնտեղ, որտեղ կա Աստված։ Մարիամ Մարիկյանն այն տասնյակ ուխտավորներից է, ով չնայած անձրևոտ եղանակին, ոտքով կտրեց Զվարթնոց տաճարից մինչև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրեշտակապետաց եկեղեցի տանող ճանապարհը։ Ուխտերթի օրը պատահական չէր ընտրված։ Նոյեմբերի 10-ին մեր եկեղեցին տոնում է Գաբրիել և Միքայել հրեշտակապետերի և երկնային բոլոր զորությունների տոնը։ Տոնի առիթով հրեշտակապետացում Սուրբ Պատարագ մատուցվեց։ Պատարագիչը Տեր Եղիա Աբեղա Խաչատրյանն էր։ Հրեշտակ եբրայերեն նշանակում է պատգամաբեր, դեսպան։ Ըստ մեր եկեղեցու միջնադարյան վարդապետների, իբրև լուսեղենեակներ ստեղծվել են առարջության առաջին օրը, լույսի ստեղծման հետ միասին։ Աստծո հրահանգով նրանք կոչված են սպասավորելու մարդկանց։ Հրեշտակներին անվանում են նաև Աստծո պատգամավորներ, ովքեր իրականացնում են տիրոջ կամքը։ Սուրբ գիրքը վկայում է, որ նրանք բազմաքանակ են։ Սուրբ Դիոնիսիոս Արիսպագացու վկայությամբ կա հրեշտակների 9 դաս։ Ավետարանում հրեշտակները կարևոր դեր են կատարել Քրիստոսի կյանքում, ավետումից մինչև համբարձում։ Մենք այսօր ուխտ ենք անում։ Ուխտ շնորհակալություն հայտնելու Աստծուն, որ կանք, որ ունենք մանանա ծրագիր։ Շնորհակալություն հայտնել բոլոր հոգևորականներին, աղոթել բոլորի համար։ Տոնին մասնակցելու էին եկել բազմաթիվ հավատացյալներ։ Եկեղեցին այնքան մարդաշատ էր, որ ուխտավորներից շատերը, չնայած տեղացող անձրևին, դրսից մասնակցեցին պատարագին։ Մանանաճրագիրը մեկնարկել է 2010 թվականին Մալաթիա Սեբաստիա համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Նախաձեռնել են Տեր Արամն ու Տեր Հուսիկը սարկավագության շրջանում։ Ամբողջ ընթացքում կատարվել են բազմաթիվ միջոցառումներ, եթե չհաշվենք ուխտագնացությունները, թե հոգևոր միջոցառումներ, թե մշակութային միջոցառումներ, կատարվում են բազմաթիվ բարեգործություններ, և այս ամենը մասնակից երիտասարդների նախաձեռնությամբ, նախանձախնդրությամբ և իրենց անձնական նվիրաբերումների շնորհիվ։ Մանանան այսօր ընդլայնել է իր գործունեության շրջանակը և աշխարհագրությունը։ Այսօր մանանայի օջախներ գործում են նաև Արարատյան հայրապետական, Արմավիրի, Կոտայքի, Թեմերի շուրջ 20 եկեղեցիներում։ Տեր Հուսիկի խոսքով հնարավորության դեպքում կստեղծվեն նաև Սփյուռքի հայկական եկեղեցիներում։ Մանանաճրագրին մասնակցել կարող է ամեն ոք, այցելելով եկեղեցու երիտասարդաց միություն։ Տեղեկություններ կարելի է փնտրել նաև Facebook սոցիալական կայքէջի մանանախմբում։